Բարև ձեզ, բարեկամներ, եթերում նորից Ղդիկ շոուն է, այսօրվա թեման երեխեքը, մի խոսքով գնացինք առաջ. Ես ընկեր Մարգոն Վարդանիկին ծնող է կանչում, ասում է ձեր երեխը շատ վատ է սովորում, ասում է ոչ մի առարկայի չի տիրապետում, մենակ երգից է դրական ու ֆիզկուլտուրայից։ Ձեր ֆռում ասում է ընկեր Մարգո, բա որ նայում ես երգիչներին ու սպորտսմեններին, իրանց եկամուտներին, հասկանում ես, որ դպրոցում մենակ այդ երկու առարկան է կարևոր։ Այս աղջիկը դպրոցից գալիս է տուն, որ ասում է մամ, այսօր դպրոց մի հատ գինեկոլոգ եկ է, ու պարզվեց, որ մեր սաղ դասարանում ընդամենը մի հոգի է կույս։ Ասում է Պալես, ես հուսով եմ, որ այդ մեկը դու ես եղել։ Ասում է չէ մամ, մեր դասը ընկեր Վարդուշիկն էր։ Ես Վարդանիկի հերը գիշերվա ժամը երկուսին զանգում ընկեր Մարգոյին, ես ընկեր Մարգոն քննա թաթախ, ասում է ալո, ծեր ասում է ընկեր Մարգո, չհասկացա այդ քնած ես։ Սնգեր Մարգոն հորանջելով ասում է հա, դու հա ու զարմար, մենք էլ միջև մի քո տված խնդիրն ենք լուծում։ Երեք աղբեր են ելնում, ես փոքր աղբերը ոչում գնում եմ մոր մոտ, ասում է իմ մեծ աղբերը որտեղից, ասում է իրան Արագիլն ա բերել, ասում է բա մեր միջնեկ աղբերը որտեղից, ասում է դե իրանը ձմեր պապին ա բերել, ասում է բա ես որտեղից, ասում է դե քեզ էլ կաղամբի մեջից են գտել Բալես, մայրամ չեմ ջոգում, ես ոչ մեկս էս մարդավարի չենք ծնվել։ Ես երեխեքը ոբշում իրիկվա ժամի որոշում են պաղկվոցի խաղան, ոբշում, ես մեկը պագում է սաղ պաղկվում եմ, բան ես մեկը գնում պաղկվում եմ այդ բոշկի հետև, ոնց ալնում այդ բոշկեն էլ հորը պետք ալնում, գալիս է որ ես բոշկեն տանի, բոշկեն հանում է, ես երեխու տեղը պալիտ ալնում, ոբշում, ես երեխեն հետևից գորմայի համբալ, ծի ֆռում ասում է հետո ես արա հլարիտեն եմ, ֆռում ասես նայում ասում քո նման համբալի տղեն եմ։ Ես հելը ոպշում Վարդանիկի օրագիրն է նայում, նայում է ոպշում մաթեմը վիշի, ասում ես ինչ ես սանում տղես, հայոցը ցենտր, ես ինչ ես սանում տղես, կենսաբանությունը նայում է ցենտր ոպշում, որ ես ինչ ես սանում տղես, ես ինչ ես սանում տղես, մեկին նայում է ֆիզկուլ տերկու, ես խիչ ես սանում տղես։ Ես երեխեն մորը հարցնում, ասում է մամ, էդ ճիշտ է որ մեզ աստված է կերակրում, ասում է այո, ասում է իսկ ճիշտ է որ երեխեքին արագիլն է բերում, ասում է ճիշտ է, ասում է իսկ նվերները ձմեր պապին է չէ բերում, ասում է հա ձմեր պապին է բերում, ասում է հա դա պապային էլ չենք պահում։ Գիտեք երեխեքը խի են լացում, երբ որ իրանց ուզում ես պաչես, որովհետև այս պատկերն են տենում։ Նկարը վերջ է բերի, ասում է կարաս ինձ բացատրես խի ես երեխուս երկու նշանակել նկարը վատ նկարելու համար, հա։ Երկու երեխա իրար հետ խոսում են, մեկ էլ են մեկը մեկին ասում է ապե համել ես իսկական ավտոմատ ունեմ խաղալիք։ Ես երեխին գալի հորը ասում է պապ, դու կարաս ինձ մի հատ բացատրես պարադոքսը ինչա, հերը ֆռում ասում է հեսը կտամ գլուխդ կջարդեմ մեռնեմ սրտիդ, այ էտա պարադոքսը։ Մտտղա ջան, էլ մի հատ քո սիրած երգերից միացրու լսենք, ու ավտոմատ կերպով դառնում է իր աչքին այս պատկերը։ Կաղամբի թփերի տակ երեխեն եկել է իր համար քուրի կամ անգալի։ Զույգեր են, համարակալել են, որ տարբեր են։ Մի խոսքով էսքանը, չենք մորանում բաժանորդագրվել ու չենք մորանում սեղմել լայք։ Հաջողություն, մինչ վաղը։